Ես իմ երկրորդ ցուցահանդեսն է, առաջին անհատական ցուցահանդեսը։ Այս ցուցահանդեսը մենք կոչել ենք Մեդաքսի երյակ, որովհետև երեք ստեղծագործներով ենք ներկայանում։ Բոլոր սաղարթի ենք ստեղծագործությունները եւ իմ բոլոր այսպես ներշնչումները ամբողջ հայկական այբուբենի շուրջ են եւ զարդարվեստի շուրջ, որոնք ներկայացնում են մեր հայ ժողովրդի թարավոր, ասենք նյութական եւ հոգեվոր կյանքի այդ ընթացքը։ Հայկական հայերեն մեր այբուբենը ինձ այդքան է այսպես գրավել, ու այսպես ես իմ ստեղծագործություններս մեջ այսպես իրենց դարերի դարպեր զանազան այս ճարտարապետական իրենց հորինվածքներով, լինելով հին մեր թարավոր ժողովուրդ, ունենալով այսպես հնակույն ժառանգություն, իմ նպատակն էր, որ հին մեր ունեցած այդ ժառանգին ես բարգեւեմ նոր շունչ մեր օրերի այսպես ժամանակակից համահունչ շունչ բարգեւեմ։ Հանքերվան առ հանքերվան այսպես քայլ ենք անում, տեսնանք, այսինքն գինը, որ ընտանիքի հիմնական սյունն է, թե ընտանիքի ներսում, կարող է նաև դրսում հաջողություններ ձեռք բերել, այդ ամենը ասենք ընտանիքի անդամների կաչալերանքի շնորհիվ եւ նեսուկ կանգնելու շնորհիվ։ Բոլորը իմ սրդի հարազատ են, չեմ կարող ինչ-որ մեկը մյուսից առանձնացնեմ, որովհետեւ այսպես ամեն մեկը իր պատմությունը ունի, ոնց որ եւ իրենց նկարների անվանումները գալիս են այդ ընթացքում, իրենք արդեն կազմավորվում են, բայց բոլորն էլ խորհրդանշում են մեր զարդարվեստի հին խորհուրդներն են բառնագում, որը եղեր է, ասենք մարդկուց կյանգամ մեր հայ ժողովրդի, ասենք հնուց եկած երկնքի ու երկրի այդ գաբի միջև, որ մարդը երկրագործությամբ սպաղվել է, հիմքում ասենք եղել է վիթխարի այդ հադիգի կամ սերմի խորհրդանիշը, որ խորհրդանշում են ասենք բտղապերություն, գենսունակություն եւ մարդու այդ կոյադևման այդ չորս էլեմենտները, մասնիկները, որն են օդը, արևի չերմությունը, չուրը եւ հողը, որի մեջ ասենք թե հադիգը մխրճվում է հողի մեջ, ձիլ է դալիս, վերջը ջուղերով բարձրանում է, այդ ոնց որ երկրի եւ երկինքի գաբը լինի, ինչպես կենաց ծարի մեջ։ Անշուշտ այս բոլոր գործերը ես տանը այդպես չեմ բայելու, եթե մարդիկ կան, ես մեծ սիրով պատրաստ եմ վաճառել, որպեսզի իրենց դներն էլ զարդարվի մեր հայկական այբուբենով ու զարդարվեստով։ Ես ծնվելով Լիբանանում, մեծանալով այնտեղ, աստված եմ արաբական կալիգրաֆիով, մշակույթով, եւ միտքը այդ կաղապարը, որ ես այսպես երբ որ սկսեցի ստեղծագործել, այդ միտքը այնտեղից նպատակ դրեցի եւ կարծում եմ այսպես կարողացա հաջողցնել եւ իրականացնել այդ նպատակը։ Առաջի անգամն եմ համարյա մասնակցում ցուցահանդեսի մանավանդ իմ ընկերների հետ, որպեսի մենակ չսկամ անշուշտ։ Իմ նկարները բազմազան են, իմ թեմաները, ամեն մեկը իմ զգացումները սաղ ընդեղ եք գտնում, մտածված չեմ արել սրանք, ինչ որ այդ պահին զգում եմ, ես նկարում եմ, շատ եմ սիրում, ունեցել եմ այս ցիրկը ես փոքր ժամանակվանից, ու այստեղ, որ Հայաստան եկա, արդեն բացվեց իմ մոտ այդ աշխարհը արվեստի, ու հիմա ներկայացնում եմ։ Ես իմ գործն եմ շատ սիրում, շատ բան ասում ինքը,
դրա համար իր անուն ես չեմ գտել մինչև հիմա, անանուն եմ ծրել, որ ամեն մարդ իր ինչ որ գտեսնի, դա իր մեկնաբանն է այս նկարի մեջ։ Այս իմ աշխատանքները շատ կարճ ժամանակով եմ արել, որովհետև մի անգամից որոշեցինք, որ պետք է ես էլ մասնակցեմ։ Երևի մի 2-3 ամսվա մեջ այս նկարները կյանքի բերել եմ ես։ Կյանք եմ տվել իրենց։ Ես փոքր ժամանակվանից մասնակցել էի մրցույթի Ճապոնիայի մեջ, բայց Բեյրութից անշուշտ, ու այնտեղից սկսվել էր իմ մոտ այդ ցիրկը, շնորհքը ասեմ, հա, փորձեր եմ նկարել տարբեր բաներու վրա, օրինակ փորագրեր եմ ապակի վրա, դախտապայծի վրա, փորձել եմ, այսինքն ու իմ բաբաս ինձ շատ է օգնել այդ բանով։ Ես ուրախանամ, որ իմ գործերը գտնվեն ուրիշի տանը կամ ուրիշի, չգիտեմ, օֆիսում ասեմ, որովհետև գուզեմ, որ ամեն մարդ այդ հաճույքը սկա, ոնց որ ես հաճույքն եմ ասում, այդ քույների, այդ կյանքը, որ գա ես իմ նկարների մեջ, սիրում եմ գիսվեմ մարդկանց հետ։ Որպես անհատական ցուցահանդես, այն երկրորդ ցուցահանդեսն է, առաջինը տեղի ունեցել 14 թվականին, 2014 թվականին, Դիլիջանի Շարամբերյանի անվան թանգարանում, սա երկրորդ ցուցահանդեսն է որպես մասնակից, բաթիկով զբաղվում եմ երկար տարիներ, գրառական արվեստը շատ սիրելով, ցանկություն ունեցա բաթիկ ասվածի հետ ծանոթանալ, և օրերից մի օր եղավ այդ առիթը, ես ծանոթացա և միանգամից հասկացա, որ դա իմ աշխարհն է, իմն է դա, որովհետև բատիկի այն տեխնիկան, որ բատիկի մեջ է, դա ինձ շատ գրավեց, իր բազմազանությունը, որը հնարավորություն է տալիս անվերջ, անսահման, անկաշկանդ աշխատել մետաքսի հետ, իսկ մետաքսը ինքնին այնքան նուրբ է, և բաթիկի ներկայություններն են այդպիսին, ու կարծես մեկը մյուսին գտած լինեն, դա շատ ինձ գրավեց։ Այսպես ասեմ, բաթիկը դարձավ այդ օրվանից կարելի ասել իմ կյանքը, իմ առօրյան և իմ կենսակերպը։ Փորձառություն շատ եմ ունեցել երկար տարիների արդյունքում, ցանկացա, որ իմ անհատական մոտեցումը ցույց տամ այն տեսակետից, որ մի նոր տեխնիկա մշակում ունենամ, ներդրում ունենամ բաթիկ և մետաքսի վրա, և դա ինձ կարելի ասել հաջողվեց, որովհետև նրանք միաձուլվեցին, և թեման նաեր, այսօր ես ներկայացնում եմ այստեղ գտնվող աշխատանքները, այս շարքը, մի փոքր մաս եմ այսօր ներկայացնում, մեր հայկական եկեղեցիների և ձեռագրերի միաձուլումն է մետաքսի վրա։ Իհարկե մետաքսը, բաթիկը ընդհանրապես մեր ծննդավայրը Հայաստանը չի, բայց հնում, որ քանի որ Հայաստանում բնական մետաքս են արտադրել, մենք էլ հայրս գեղեցիկը սիրելով և գնահատելով վերցեցինք բաթիկ տեխնիկան, օգտագործեցինք մետաքսի վրա, կարծես նոր շունչ տվեցինք մետաքսին։ Վերևի նկարում Մովսեսն է իր պատվիրաններով, և համադրել եմ մեր գորգը, հայկական գորգը, կարծես թե միաձուլել եմ այն ասելիքը, այն ինչ-որ իմ ներսում կար։ Այդ շարքը շարունակվելու է, որովհետև նպատակ ունեմ, որպիսի մեր հայկական եկեղեցիների ձեռագրերը մետաքսի և բաթիկի տեխնիկայի միջոցով մշակել և այսպիսի նկարներ ստանամ, որը կարելի ասել հեղինակային աշխատանքներ իմ կողմից, նոր տեխնիկա։ Բոլոր եկեղեցիները, անձամբ նույնիսկ ես նպատակ ունեմ բոլոր եկեղեցիները գնալու, ինքս ինձ իմը դարձնելու են ուսումնասիրության առումով, և դա ուղղակի հանձնեմ մետաքսին։ Պահանջարկը իրականում կա 8-տարից տարի, երբ բաթիկ տեխնիկան մտավ Հայաստան, ներմուծվեց Հայաստան, դրանից հետո հետաքրքրությունը տարեց տարի ավելի շատացավ երիտասարդության մեջ,
Բայց գիտեք ինչն է առավելությունը, որ ինքը տարիք չի հարցնում ինչպես նկարչությունը, ու դու կարողանում ես քո հոգու եղածը, այն ինչ որ դու երևակայական են ունես քո ներսում, կարողանում ես հանձնել բաժիկին, ինչի համար մետաքսին, որտեղ բաժիկի տեխնիկան դա թույլ է տալիս, ինքը ազատ տեխնիկա է, դու շարժվում ես իր մեջ, այնպես ինչպես ուզում ես, ու դա շատ գրավիչ է։ Ու այս ցուցահանդեսի հիմնականում նպատակը նա է, որ երեք կանացով միաբանվել ենք, որպեսզի ցույց տանք բաժիկ և մետաքս աշխարհի գեղեցկությունը, որպեսզի այն կանայք, որոնք սիրում են գեղեցիկը, իրենք էլ իրենց գտնեն այս աշխարհում։ Սա շատ գրավիչ աշխարհ է, ու իրենց փորձառությունները, այն ներուժը, որ իրենք ունեն, սա մի տեղ է, որ կարող են, վստահ կարող եմ ասել, որ կարող են իրենց գտնել այս աշխարհում։